Բարև ձեզ, հարգելի հայրենակիցներ, ձեզ եմ ներկայացնում Արևմտյան Հայաստանի Հանրապետության կառավարության այս շաբաթվա ծրագիրը։ Օգոստոսի 20-ին կայացավ Արևմտյան Հայաստանի Հանրապետության կառավարության խորհրդի 27-րդ նիստը։ Նիստը մեկնարկեց Արևմտյան Հայաստանի Հանրապետության նախագահ Տիկինդիդիա Մարկոսյանի բացման խոսքով։ Նախագահը խոսեց բնական ռեսուրսների կարևորության մասին։ Նա նաև ընդգծեց դրանց կենսական նշանակությունը հայ ժողովրդի համար և հայտնեց, որ անհրաժեշտ է դրանք զարգացնել և հզորացնել։ Տիկին նախագահը նիստի ընթացքում ևս մեկ անգամ հիշեցրեց սեպտեմբերի 8-ին կայանալիք համառային համալսարանի հետ կապված միջոցառումը։ Նիստին քննարկվեցին նաև միջոցառման ներկա գտնվելու կարևոր հյուրերի մասին։ Տիկին նախագահը առաջարկեց պաշտոնական նամակ ուղարկել Լիոնի քաղաքապետին ներկա գտնվելու միջոցառմանը։ Նիստի ավարտին անդրադարձ կատարվեց նաև սեպտեմբերի 15-ին նախատեսված Անահիտ Դիցուն նվիրված գիտաժողովի կազմակերպչական հարցերին։ Հարգելի հայրենակիցներ, նշեմ նաև, որ այս շաբաթ դուրս տեսավ Western Armenia ամսագրի 41-րդ համարը։ Այս համարի շապիկին պատկերված է Արևմտյան Հայաստանի հայկական վանակատուն։ Western Armenia ամսագրի այս համարը ընթերցողներին հնարավորություն է տալիս ավելի խորապես հասկանալու հայկական ժառանգության կարևորությունը և այն վտանգները, որոնք սպառնում են մեր մշակութային արժենքներին։ Սա կարևոր քայլ է դեպի մեր պատմության և ինքնության պահպանման ուղղությամբ, հիշեցնելով, որ մեր մշակութային արմատները կարևոր են ոչ միայն անցյալի, այլ նաև ապագայի համար։ Հարգելի հայրենակիցներ, այժմ անդրադառնանք Արևմտյան Հայաստանի պետական հեռուստատեսությունը։ Ցանկանում եմ հիշեցնել, որ Արևմտյան Հայաստանի հեռուստատեսությունը, հավատարի մնալով իր սկզբունքներին և հեռուստադիտողին, շարունակում է իր անխափան աշխատանքը։ Այն աշխատում է նոր մոտեցումներով։ Ինչպես արդեն գիտենք, մեր հեռուստատեսությունը ինքնագովազդով չի զբաղվում, նրա միջոցով հեռարձակվում են գլխավորապես Արևմտյան Հայաստանի պատմության, ներկային և ապագային վերաբերող քաղաքական և այլ ենթատեքստերով, ինչպես նաև տարբեր խնդիրներ վերհանող լուրեր։ Մենք թափանցիկ և հասանելի կերպով ներկայացնում ենք Արևմտյան Հայաստանի Հանրապետության նախագահի, կառավարության, ազգային ժողովի և մյուս կառույցների քաղաքական անցուդարձը։ Հարգելի հայրենակիցներ, ձեր աջակցությամբ մեր հեռուստատեսության հնարավորություններն էլ ավելի կամրապնդվեն և կընդլայնվեն։ Մենք ուժեղ ենք, միասին։ Հարգելի հայրենակիցներ, ձեզ ներկայացեցի Արևմտյան Հայաստանի Հանրապետության այս շաբաթվա ծրագիրը։ Կհանդիպենք։